Ամերիկայի Միացյալ Նահանգները և Եվրամիությունը ակտիվացնում են Հայաստանի նկատմամբ քաղաքականությունը Ռուսաստանի դեմ պայքարելու համար։ Այս մասին նշել է Անկարայի համալսարանի պրոֆեսորը Անադոլու գործակալությունում տպված իր հոդվածում։ Բարձրացնելով Եվրամիությանը Հայաստանի անդամակցության հարցը, Բրյուսելը դրանով փորձում է ազդանշան ուղարկել տարածաշրջանային պետություններին, առաջին հերթին Ռուսաստանին և Իրանին։ Սա նշանակում է, որ Եվրամիությունը, ինչպես և Ամերիկայի Միացյալ Նահանգները, ցանկանում են Հայաստանին օգտագործել որպես պայքարի ասպարեզ, ասվում է հրապարակման մեջ։ Ինչպես նշում է պրոֆեսորը, Եվրամիության երկրները փորձում են Հայաստանի ներգրավել գործընթացների մեջ, խոստանալով անդամակցություն, Եվրամիությանը և ֆինանսական օգնություն։ Փորձագետը նաև կոչ արել Ռուսաստանի ուշադրությունը դարձնել հայ-ամերիկյան զորավարժություններին, որոնք տեղի են ունեցել հուլիսին։ Նրա կարծիքով նման զորավարժություններով Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկանում է ազդանշան ուղարկել Մոսկվային։ Վերլուծաբանի խոսքով, այն փաստը, որ Հայաստանի պաշտպանության նախարարությունում աշխատելու է ամերիկյան ռազմական ներկայացուցիչ, նույնպես խոսում է այն մասին, որ երկու երկրների հարաբերություններում նոր ռազմավարական ժամանակաշրջան է սկսվել։